Thank you so much, Prime Minister Pashinyan. Շատ շնորհակալություն, Վարչապետ Փաշինյան, հարգելի Նիկոլ, շատ ուրախ եմ կրկին ձեզ տեսնել եւ շատ ուրախ եմ, որ Երևանում եմ ձեզ հետ, այն առաջին պաշտոնականացին է Երևան, ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի պաշտոնում։ Նախև առաջ հարցրեմ գնահատում ձեր անձնական առաջնորդություն, այն որ դուք հստակ արտահայտվում եք խաղաղության օգտին եւ միանշանակորեն հանձնարարեք ժողովրդավարական արժեքներին։ Հայաստանը վաղուց է ՆԱՏՕ-ի գործընկեր եւ ես ողջունում եմ ու դրական եմ գնահատում ձեր ներդրումը ՆԱՏՕ-ի առաքելություններին եւ գործողություններին։ Մոտ 20 տարի է ինչ Հայաստանը ՆԱՏՕ-ի K4 խաղաղապահ առաքելության կարևորագույն գործընկերներից է, օգնելով անվտանգ եւ ապահով միջավայր երաշխավորել Կոսովոյում բնակվող բոլոր համայնքների համար։ Եվ ես ողջունում եմ ձեր զինծառայողների մասնակցության ավելացումը վերջին տարիներին։ Այսօրվա հանդիպման ժամանակ մենք քննարկեցինք Հարավային Կովկասում կայունության կարևորությունը, սա կարևոր է Եվրոատլանտյան անվտանգության համար, քանի որ մենք կանգնացենք ավելի վտանգավոր աշխարհի առջև։ Այսօր Հայաստանն ու Ադրբեջանը հնարավորություն ունեն տևական խաղաղության հասնել տարիների հակամարտությունից հետո։ Ահա թե ինչու եմ ես երկու երկրներին կոչ անում համաձայնության հասնել, որն ուղի կհաշտի հարաբերությունների կարգավորման համար եւ տևական խաղաղության համար, ձեր ժողովուրդների համար, տևական խաղաղության համար։ ՆԱՏՕ-ն աջակցում է Հայաստանի ինքնիշխանությանը եւ տարածքային ամբողջականությանը եւ խաղաղ սկտումներին ձեր։ Ուկրաինայում Ռուսաստանի պատերազմը ստապեցնող հիշեցում է, որ չեն կարող խաղաղությունը չգնահատել։ Ես ողջունում եմ ձեր համերաշխությունն Ուկրաինայի հետ եւ բոլոր գործընկերներին կոչ անում անել իրենցից կախված ամեն ինչ, որպեսզի Պուտինը չհաղթի ագրեսիայի իր պատերազմում։ Մարտադաշտում իրավիճակը մնում է ցանր, բայց այս պատճառով էլ հենց պետք է ավելացնել, ոչ թե պակասեցնել մեր աջակցությունը։ Եթե Պուտինը Ուկրաինայում հաջողության հասնի, իրական ռիսկ կա, որ նրա ագրեսիան այնտեղ կանգ չի առնի։ Եվ ավտորիտար այլ սուբյեկտները կոգեշնչվեն դրանով։ Այսօր մենք խոսեցինք նաև Հայաստանի ներքին բարեփոխումների առաջընթացի մասին։ Ես ողջունեցի այն փաստը, որ դուք աշխատում եք ձեր զինված ուժերի նկատմամբ ժողովրդավարական վերահսկողությունն ամրապնդելու ուղղությամբ, այդ թվում նաև ՆԱՏՕ-ի բարեվարկության ամրապնդման ծրագրին ձեր մասնակցության միջոցով։ Դուք իրական հանձնարարություն եք ցուցաբերել նաև կոռուպցիայի դեմ պայքարի հարցում, ժողովրդավարական ձեր ինստիտուտներն ուժեղացնելու և իրավունքի կերիշխանությունը պահպանելու հարցում։ Ագելի վարչապետ, կրկին շնորհակալություն ջերմորեն ինձ հյուրընկալելու համար եւ ձեր երկրի եւ տարածաշրջանի համար ավելի պայծառ ապագա կառուցելու ուղղված ձեր աշխատանքի համար։ Լավություն, որ կշարունակենք ուժեղացնել մեր գործընկերությունը, միասին աշխատելով ավելի մեծ խաղաղության, կայունության եւ բարեկեցության համար Հարավային Կովկասում եւ տարածաշրջանի ցանդին։ Շատ շնորհակալություն։